Չնայած Ղարաբաղյան երկրորդ պատերազմում մարտի դաշտում նախագահ Իլհամ Ալիևի հաղթանակին Ադրբեջանը դադարեցրեց գործողությունները, դրանով իսկ թույլ տալով խնդրի խաղաղ լուծումը, ինչպես նաև վերջին 3 տարիներին փորձերով հարցը լուծել բանակցությունների միջոցով։ Այս մասին Ֆորմիչի թերթին տված հարցազրույցում ասել է Իտալիայի փոխարտգործնախարար Էդմոնդո Չիրիելին։ Ցավոք ցրտի Եվրոպայում եղան այնպիսիք, ովքեր միշտ հրահրում էին հայկական ռևանշիզմն ու հայկական ազգայնականությունը, իսկ Իրևանը շփոթեցնում էին այնպիսի հարցերում, որոնք օբյեկտիվորեն նույնիսկ միջազգային իրավունքով նախատեսված չեն, ասաց նա։ Փոխնախարարը ընդգծեց, որ Հայաստանի մղած պատերազմը 30-ամյա օկուպացիան ակնհայտորեն խախտում են միջազգային իրավունքը, և Հայաստանն այն ընդունել է անուղակի, սակայն Հայաստանը կարող էր լարվածությունը կարգավորել այլ և ավելի շահավետ ճանապարհով, սակայն Հայաստանի կառավարությունների չմտածվածությունը ստիպեց Ադրբեջանին այս հարցը լուծել ինքնուրույն, հիմնվելով ՄԱԿ-ի բանաձևերի վրա։